կամի բար, որը շատ օգտագործվելուց արդեն արժե զրկվել է, ես չեմ սիրում այդ բարը օգտագործել, սկիզբը չգիտեմ, Նայրա Գյուրջինյանն է տերել, թե ով այդ տարբեր շոու ծրագրերի ժամանակ, ասում է, որ այս տարիճում հատուկ էներգետիկա կա, ստիպված պիտի այդ կլիշեն օգտագործեն այս տարիճում իսկապես հատուկ էներգետիկա կա, և արդեն իմ հիշողության մեջ այս տարիճում երրորդ անգամ։ Շատ ուրախ եմ բոլորին տեսնելու, հատկապես ուրախ եմ տեսնելու Լենա Նազարյանին, ում 2 տարի առաջ մրցանակը հանձնել եմ ես։ Եվ փոքրիկ իշխանի պատմության սկզբունքով շատ ուշադիչ հետևում եմ, թե ինչպես է ինքը աճում և աճում է ընթացքում։ Շատ ուրախ եմ Դանիել Հովհաննիսյանին այստեղ տեսնելու, կա չէ՞։ Ուրեմն իշխանությունը իրեն հողի բոլոր հնարավոր տարբերակներից զրկել են, բայց ինքը միևնույն է կարողացել է Գյումրի գալ, դա բերել ենք, բերել, չի կարող։ Բերել ենք։ Հա, բաբոր կալանքի տակը պետք է բերես, որ կա։ Այս ամբողջը սկսվել է 2008 թվականին, հիմա մենք ասում ենք, թե կա արդյոք Եվրասիական տնտեսական միություն, աշխատելու է, թե չի աշխատելու, մեզ համար Եվրասիական տնտեսական միությունը սկսվել 2008 թվականին, երբ որ մեր տեղական Եվրասիական տնտեսական միությունը իր բոլոր լծակների իշխանական հնարավոր և անհնարին բոլոր այդ ինստիտուտներով կրոհեց մի հեռուստատեսության վրա, որը ուզում էր անկախ լինել և ցուցադրել այն, ինչ ուզում է ցուցադրել։ Եվ ինչ-որ տեղ շնորհակալություն, որտեղ ես բոլորիս միավորող լավ տոնը կա, ի տարբերություն տարիքի ես մի քիչ ավելին գիտեմ, որպես այդ խորհրդի անդամ, պատրաստ եմ ցանկացած ձեռքի տակ ստորագրել, որ մենք հրաշալի ընտրություն ենք կատարել և նաև ներողություն խնդրել այն մյուս տեխնատուներից, ովքեր նույնչափ պատրաստ էին, բայց ցավոք սրտի մենք մրցանակները տալիս ենք 7-ը, հա, հրաշալի դուրսնակ ստեղծելու համար։ Դե ինչ, ես շնորհավորում եմ բոլորիս խոսքի ազատության օրվա կապակցությամբ և ցանկանում եմ, որ լսի մենք շատ հաջողի ժամանակ ունենանք։ Համոզված եմ, որ յուրաքանչյուր պարգևատրված անձ անպայմանորեն կասի ինչ-որ շատ լավ, շատ հետաքրքրի և շատ լուրջ բան, որովհետև այս միջոցառումը պարզապես միջոցառում չէ թռչնանշանի համար, սա միջոցառում է, որը բոլորիս ներկուստ հարստացնում է, ովքեր հուսահատվել էին, հույսը վերադառնում է, որ այո, այդպիսի գործունեությամբ դրական փոփոխություններ կարելի է առաջացնել։ Շնորհակալություն։